Բարև ձեզ, դուք դիտում եք հրապարակումը, թե ինչ ենք պատմելու այս հաղորդմանը նախ կարճ մի քանի տողով. 43 նոր ферմա, 45-ն էլ կառուցման փուլում, պետության փոխհատուցումն արդեն գերազանցում է 750 միլիոն դրամը. Մասնագիտական ուսուցում, աշխատանք պատերազմի մասնակիցներին, պետությունը վճարում է ուսման վարձը, վերադարձնում աշխատավարձից հաշվարկվող հարկերը. 1042 քրեական վարույթ ընդամենը 1 տարում նորաստեղծ հակակոռուպցիոն կոմիտեի 1-ամյա ծանրաբեռնված աշխատանքի մասին տաղավարում։ Հայկական չիպսեր տեղական կարտոֆիլից, ընտրիր հայկականը շարքում Home Holding ընկերությունն է։ Գավաթ մեդալ, դրամական պարգևներ ամենաարագավազներին, երկրորդ տարին անընդմեջ մեջ կայացավ վարչապետի Գավաթ Խճուղավազքի սիրողական մրցաշարը։ Գյուղաջակցության ծրագրերը շարունակվում են։ Ժամանակակից մոտեցումներով անասնապահությամբ հետաքրքրվողները դեռ 1 տարի ժամանակ ունեն դիմելու Խելացի ֆերմա ծրագրին։ Պետությունը կփոխհատուցի գնահատված ծախսի 50, որոշ դեպքերում 70%-ը, երկու փուլով՝ ֆերման կառուցելուց, ապա սարքավորումներով վերազինվելուց հետո։ 2019-ից գործող ծրագրով արդեն 43 ֆերմեր է փոխհատուցում ստացել, 45 անասնաշենք կառուցման փուլում է։ Հոլանդական ծագման, բայց Հայաստանում բուծված 15 գլուխոշոր եղջերավորներին ավակը ձեռք է բերել նախորդ տարի։ Ներմուծված ցեղակիցների համեմատ մեր կլիմային հարմարվելու խնդիր չունեն, կատնամսատվությամբ էլ համոզվելը չեն զիջում։ Կատնատվությունը 24-25 լիտր միջինը կանգնել է։ Մեր ամենալավ գանձը մեր շվիսն է, որական տալիս է 31 լիտր կաթ, որը գերազանցել է բոլորին։ Անաստաշենքը հիմնել է Խելացի ֆերմա ծրագրով անաստապահության ժամանակակից մոտեցումներին համապատասխան ընդարձակ տարածք, բարձր առաստաղ, մշտական օդափոխություն, կիթն ավտոմատացված, կենդանիների պահման ձևն էլ առանց կապերի։ Ազատ պահվածքի մեջ են, երբ կուզեն խոտ կուտեն, երբ կուզեն ջուրը կթամեն, երբ կուզեն կգնան դուրս։ Մենք ոչ մի միջամտություն չունենք։ Անաստապահության ավանդական ձևից հրաժարվել ժամանակակիցին անցնել, պետական ծրագիրը նպաստեց նոր ֆերմա կառուցելու համար մոտ 22 միլիոն դրամ գումար է ծախսել կառավարությունից 2 փուլով ներդրել ծախսի փոխհատուցում ստացել։ Առաջի փուլում մենք հանձնել ենք անասնաշենքը, ստացել ենք փոխհատուցման կեսը, նրանից հետո վերազինել ենք մեր սարքավորումներով, փոխանցել են երկրորդ կեսը։ Պետությունը փոխանցել է 12 միլիոն դրամ։ Գործը հիմա ավելի հեշտ է, արդյունքն ու եկամուտն ավելի մեծ, 1 տարում հաջողվել է ֆերմայի բնակիչների գլխաքանակն էլ կրկնապատկել, 15 հորթուկ արդեն ունեն։ 2019-ից գործող փոքր ու միջին Խելացի անաստաշենքերի կառուցման ծրագրով արդեն 48 ֆերմա է հիմնվել, 45 անաստաշենք կառուցման փուլում է, պետության փոխհատուցած գումարը 750 միլիոն դրամն անցնում է, ծրագիրը գործելու է դեռ 1 տարի, էկոնոմիկայի նախարարությունը սպասում է նոր հայտերի։ Առաջարկվում է 3 մոդելի անաստաշենք, փոքր, միջին և մեծ, համապատասխանաբար 5.5 միլիոն, 11.5 միլիոն և 17.5 միլիոն փոխհատուցման գումարով, գումարը կազմում է գնահատված ծախսերի 50%-ը, իսկ արտոնյալ պայմանների դեպքում մասնավորապես ամանամերձ համայնքներում համայնքներում գյուղատնտեսական կոոպերատիվներին գնահատված ծախսերի արդեն իսկ 70%-ը։ Նոր անաստաշենքերում մոտ 600 գլուխ խոշոր եղջերավորներ են պահվում, 250-ը արդեն տեղում բուծված, վերջին շրջանում շատ ֆերմերներ ներմուծելու փոխարեն նախընտրում են տոհմային կենդանիներ գնել տեղական արտադրողներից, պետությունն իր կողմից խրախուսում է այդ գործարքները։ Պարտություն ենք տվել տեղական անասուններ բուծող ֆերմերներին, մասնավորապես վարկերի տոկոսաձույքները ներկրված խեկերի դեպքում սուբսիդավորվում է և կազմում է 3%, իսկ տեղական արտադրության դեպքում 2%։ Հայաստանում ծնված եվրոպական ցեղատեսակի հորթուկներին ավակն առայժմ չի վաճառում, գործի ընթացքից գոհ մտադիր են նոր անաստաշենք կառուցել, համալրել նաև սեփական ֆերմայում բուծված կենդանիներով։ Դրա համար ստեղ նախապատրաստել ենք այս տարածքը, գարունը կսկսենք շինարարությունը, երևի մի 50 գլխականակի համար։ Մինչև այդ զմռան հոգսերն են, որոնք հասցրել է լուծել ձմեռն ամուտին ընդառաջ, 30 գլուխ կենդանու համար 3500 տուկ չոր արվույտ է ամբարել, որը կհերիքի մինչև գարուն։ Նոր ծրագիր ունի աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը, լուծում է 2016-20 թվականների պատերազմներին մասնակցած և հիմա գործազուրկ քաղաքացիների զբաղվածության հարցը։ 3 բաղադրիչով ծրագիրը շահառուին հնարավորություն է տալիս մասնագիտական ուսուցում անցնել, գործատուի հետ կնքել աշխատանքային պայմանագիր։ Երամսյա դասընթացից հետո Ռուբեն Նավասարդյանն արդեն մի քանի օր է աշխատում է։ 44-օրյա պատերազմի ընթացքում վիրավորվել է, առողջական վիճակը թույլ չի տալիս շարունակել սիրած սպորտով, ըմբշամարտով զբաղվել։ Որոշել է բանակից հետո գործել ստար ֆիզկուլտ ինստիտուտ, հետո ավելի խորանալ սպորտի մեջ։ Այն էլ դե կյանք ամինչը պատանում է։ Ոչ մեկը սապավա գրված չենք։ Մի քանի ամիս վերականգնողական բուժումից հետո ոտքի է կանգնել, սակայն պիտի հրաժարվի ֆիզիկական ծանրաբեռնվածությունից, չի հուսահատվում, նոր մասնագիտություն ու գործ կտել է զբաղվածության նոր ծրագրով։
2016-20 թվականների պատերազմական գործողությունների մասնակիցներին ծրագիրը հնարավորություն է տալիս նոր մասնագիտություն ձեռք բերել, գործատուներին էլ շահագրգռում նրանց հետ աշխատանքային պայմանագիր կնքել։ Եթե գործատուն գտնում է, որ նախքան իր մոտ աշխատելը պետք է մասնագիտական ուսուցում անցնի մեր շահառուն նոր իր մոտ աշխատի, ապա պետությունը մինչև 5 ամիս շարունակ յուրաքանչյուր ամսվա համար 50,000 դրամ վճարելով ուսման վճար ուղարկում է մեր շահառուին ուսումնական դասընթացների։ Ուսման վարձից բացի շահառուն նաև կրթաթոշակ է ստանում նվազագույն աշխատավարձի 50%-ի չափով 34,000 դրամ։ Ամբողջական դրույքով առնվազն 1 տարվա աշխատանքային պայմանագիր կնքելու դեպքում պետությունը 12 ամիս շարունակ գործատուին տրամադրում է աշխատավարձից հաշվարկվող հարկերը, առավելագույնը 50,000 դրամ։ Շատ շահագրգռեցել է այդ մոմենտը, ինչ որտեղ ասենք ինձ օգնում է, ինքը մինչև հաճախորդ հավաքի, բայց իր աշխատանքն էլ է, էլի շատ կարևոր։ Վահագն Բաբայանը 1 տարվա աշխատանքային պայմանագիր է կնքել Ռուբենի հետ։ Կարևոր է համարում, որ երիտասարդը վերապատրաստվել է հենց իրենց մոտ։ Մի քանի օր է արդեն աշխատում ու գոհեմ։ Իմ մոտ սովորել է, ես արդեն իրան ճանաչում եմ, էլի, որպես մարդ տեսակ, թե դա շատ կարևոր է բաբշե աշխատելու համար, որ մարդու հետ աշխատես, որ նույն տեղը սովորել է, նույն տեղն էլ աշխատում է։ Երբ որ գործատուն գտնում է, որ լավ կլինի, որ իր մոտ պրակտիկա անցնի, նոր դրանից հետո ընդունվի աշխատանքի, ասում ենք խնդիր չէ, կնքում ես պայմանագիրը 1 տարի ժամկետով, որից 3 ամիսը համարում ենք, որ ինքը պրակտիկայի մեջ է, եւ այդ 3 ամսվա աշխատավարձը յուրաքանչյուր ամսվա համար 60,000 դրամի սահմաններում կամ նվազագույն ամսական աշխատավարձի չափով վճարելու է պետությունը եւ նաեւ վճարելու է հարկերը։ Իսկ երբ սովորելու կամ փորձառության անհրաժեշտություն չկա, պետությունը պատրաստ է գործատուին միանվագ 300,000 վճարել, եթե շահառուին միանգամից աշխատանքի ընդունի։ Նախատեսնենք 200 հոգու համար իրականացնել ծրագիրը, շուրջ 70 միլիոն դրամ հատկացնելով այդ ծրագրին, քանի որ 4 ամիս է մնացել մինչև տարվա ավարտին։ Սակայն եթե լինի ծրագրի նկատմամբ պահանջարկ, ապա մենք պատրաստակամ ենք եւ ծրագրի քանակը ավելացնենք եւ բյուջեն ավելացնենք։ Գործատուների ու աշխատանք փնտրող պատերազմի մասնակիցների հանդիպումը միասնական սոցիալական ծառայության տարածքային կենտրոններում է, դիմումներն այնտեղ են ընդունվում։ Նորաստեղծ հակակոռուպցիոն կոմիտեն 1 տարեկանն է, կառույցի տարեկան ամփոփումը կփորձենք անել տաղավարում, մեր հյուրը կոմիտեի նախագահն է, պարոն Խաչատրյան, ըստ էության սովորաբար ամեն ինչի մեկնարկն է բավական բարդ լինում, հատկապես կոմիտեի դեպքում, երբ պետք է աշխատակազմ համալրել, կայանալ, նաև արդյունք ցույց տալ, այս իմաստով ինչպես է գնահատում հակակոռուպցիոնի 1 տարվա աշխատանքը։ Կոմիտեն կազմավորվել է որպես քնչական մարմին, սակայն որն ունի մի առանձնահատկություն, որով տարբերվում է այլ քնչական մարմիններից, կոմիտեն ունի նաև օպերատիվ հետախուզական ստորաբաժանում։ Քնչական մասի ձևավորման համար հիմք հանդիսացավ հատուկ քնչական ծառայության քնչական կազմը։ Ըստ էության մինչև մրցույթի անցկացումը եւ հաստիկներին քննիչների նշանակումը, ինքնավար պաշտոններին նշանակումը շարունակում էին գործել հատուկ քնչական ծառայության քննիչները որպես պաշտոնակատարներ։ Հետագայում այդ նույն անձինք բոլոր մյուս հավակնորդների հետ արդեն հավասար պայմաններով անցան բարևարկության ստուգում, նաև մասնագիտական ստուգման արդյունքում նշանակվեցին համապատասխան պաշտոններին։ Խնդիրը ավելի բարդ էր օպերատիվ հետախուզական ստորաբաժանման ձևավորման հետ կապված, քանի որ նոր գործառույթ էր քնչական մարմնի համար, այս պահին էլ թե օպերատիվ վարչությունը եւ թե քնչական հանձնակազմ ամբողջությամբ ձևավորված չէ։ Խնդիրը հետևյալն է, որ հանձնաժողովը, որը իրականացնում է այդ ընտրությունը, բավականին բարձր շեմ է դրել։ Հիմա սա լավ է թե վատ է բարձր շեմերն ու բարձր պահանջները։ Ես չեմ կարող ասել սա վատ է թե լավ է, ժամանակը ցույց կտա։ Ամեն դեպքում ունենք այսօր մի իրավիճակ, երբ այս հաստիկների համալրված չլինելու պայմաններում մենք ունենք գերծանրաբեռնվածություն, ինչ խոսք, կան թերություններ, պետք է աշխատենք շտկել թերությունները, առաջ գնալ, կատարելագործել մեր ընտությունները, բայց նաև պետք է հաշվի առնել մի բան, որ մեր աշխատանքը իր սպեցիֆիկայից ելնելով ոչ միշտ է հանրային։ Չնայած դժվարություններին, գործերի մասով քննվող կարծես թե բավական շատ են։ Նայում եմ տարեկան այսպես մոտավոր հաշվետվությունը 1042 վարույթ 1 տարեկան։ Այո, քննվել է 1042 վարույթ եւ համատության համար ասեմ, որ նախկինում ավելի մեծ թվով քննիչների կողմից հատուկ քնչական ծառայությունում քննվել է ավելի
քիչ քրեական գործ։ Իսկ եղան դեպքեր, որ մեղադրական եզրակացությամբ գործերն ուղարկվել են դատարան, իսկ դատարաններում կայացվել են արդարացման վճիռներ։ Այս մեկ տարվա ընթացքում մեր դատարան ուղարկված գործերով արդարացման դատավճիռներ չեն կայացվել, որոնք դատի են տրվել 179 անձինք, որոնցից 58-ը եղել են պաշտոնատար անձինք։ Կոնկրետ գործերի վրա այս պահին կարծում եմ շեշտադրում կատարելու կարիք չկա, եթե ինչ-որ կոնկրետ գործ ձեզ հետաքրքրում է, կարող եմ խոսել։ Դե մեծ հաշվով կոնկրետ գործերը հանրության ուշադրության կենտրոնում են, որոնք բավական զգայուն են այն բոլոր վարույթներով, որոնք ձեր գործունեության տիրույթում են։ Այս իմաստով, եթե փորձենք թվերով արձանագրել, քանի պատասխանատվության ենթարկվող է եղել և որպես հետևանք, ինչքան է եղել բյուջեի վերադարձը։ Դատի է տրվել 179 անձ, 79 քրեական գործով, վերականգնվել է 663 միլիոն դրամ։ Սա այն գումարն է, որը կանխիկ եղանակով վարույթի ընթացքում մեղավոր անձի կողմից վերականգնվել է որպես պետությանը պատճառված վնաս։ Իսկ որպես վնասի վերականգնման ռեալ երաշխիք արգելանք է դրվել մոտ 9 միլիարդ 535 միլիոն դրամ արժեքով գույքի վրա։ Սրա մեծ մասը այս վերջին շրջանում մենք հրապարակումներ ունեցանք կադաստրի վերաբերյալ, կադաստրի աշխատակիցների վերաբերյալ մի հետաքրքիր գործ կար։ Միայն այս գործով մենք հայտնաբերել ենք 12 դրվակ, երբ մոտ Երևան քաղաքի Նոր Մարաշ Աջափնյակ կենտրոն վարչական շրջաններում մոտ 12 հեկտար մակերեսով հողատարածքներ կեղծ հիմքերով դարձվել են այս կամ այն անձի սեփականությունը, և հիմա միջոցներ են ձեռնարկվում դրանք պետական կամ համայնքային հաշվեկշիռ վերադարձնելու ուղղությամբ։ Արդեն որպես մեղադրյալ այս գործով ներգրաված են 11 անձինք, կան կալանավորվածներ, որոնց մեջ կան նաև պաշտոնատար անձինք, այսօր գործող պաշտոնատար անձինք։ Պարոն Խաչատրյան, տեսեք, բավական լուրջ գումարների մասին է խոսքը, և հետաքրքիր է, թե կոմիտեյում ինչ բարեվարկության մեխանիզմներ են ամրագրված, որոնք զերծ են պահում կոռուպցիայի դեմ պայքարողներին կոռուպցիայի մեջ ներքաշվելուց։ Մի քանի ֆիլտրեր կան։ Առաջին ֆիլտրը, ինչպես նշեցի, հենց կոմիտեի ծառայողների ընտրության ֆիլտրն է։ Երկրորդ ֆիլտրը բարձր աշխատավարձն է։ Ես չեմ ցանկանում հիմա կոնկրետ թվեր նշել, բայց բավականին բարձր աշխատավարձ է, որով այսօր կարելի արժանապատիվ ապրել։ Երրորդ, այսպես ասված, ֆիլտրը, ես կասեի, այն հնարավորությունն է, որը բացառիկ հնարավորություն է տալիս նաև կոմիտեի նախագահային ստուգել այդ թվում նաև պրովոկացիայի եղանակով աշխատակիցների բարևարկությունը։ Եղել են դեպքեր մեկ տարվա ընթացքում։ Դա հարայնացման ոչ ենթակա տեղեկատվություն է։ Պարոն Խաչատրյան, շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Մեր ավանդական խորագիրը ընտրիր հայկականը շարքում մեկ տարի առաջ ստեղծված բացառապես կարտոֆիլի հումքից չիպսեր արտադրող տեղական ընկերությունն է։ Home Holding-ը գործը սկսել է ընդամենը 2 տոննա գյուղ մթերքով, հիմա հայ ֆերմերներից մթերում է 14-ից 15 տոննա ամսական։ Առաջիկայում ծրագրում են արտադրանքն արտահանել, ուղությունը Ռուսաստան։ Էկոնոմիկայի նախարարության հետ պայմանավորվածություն կա, լիզինգի ծրագրով կգնեն նոր սարքավորումներ, ոչ միայն արտադրական ծավալները կավելացնեն, այլև կընդլայնեն տեսականին։ Holding ընկերությունը իր Homemade ապրանքանի շոփ ստեղծվել է 2021 թվականի գարնանը։ Ուսումնասիրելով շուկան հասկացանք, որ Հայաստանում չկա տեղական արտադրության կարտոֆիլային չիպսեր։ Մենք ստեղծեցինք 5 տեսակի համային չիպսեր, ունենք արդեն 2000-ից ավել գործընկերներ։ Արտադրությունը սկսել ենք 3 հոգով, հիմա ընկերությունը ունի արդեն 25 աշխատող։ Չիպսերի արտադրությունը սկսել են 2 տոննա կարտոֆիլից, ներկայում ամսական օգտագործում ենք մոտ 14-ից 15 տոննա, իսկ մինչև մարտ ամիսը պլանավորում ենք եռապատկենք արտահանման հաշվին։ Արտահանման ուղղությամբ մենք փետրվար ամսին մասնակցել ենք Մոսկվայում տեղի ունեցած Prodexpo ցուցահանդեսին, որտեղ ձեռք բերեցինք բազմաթիվ պայմանավորվածություններ, և առաջիկայում Հայաստանում արտադրված կարտոֆիլի չիպսերը ներկայացված կլինեն Ռուսաստանում։
Chipsերի արտադրության համար գոյություն ունի կարտոֆիլի հատուկ սորտեր, մտերում ենք տեղական ֆերմերներից։ Էկոնոմիկայի նախարարության հետ մեկտեղ ունենք ծրագիր, Հոլանդիայից ներմուծենք հատուկ կարտոֆիլի տեսակներ, տեղայնացնենք Հայաստանում մեր չիպսերի որակը ավելի լավացնելու համար։ Մեր ունեցած սարքավորումները ներկայիս արտադրական ծավալներին լրիվ բավարարում են, բայց Էկոնոմիկայի նախարարության հետ ունենք համատեղ ծրագիր, ձեռք բերել լիզինգային ծրագրով նոր սարքավորումներ, հաշվի առնելով մեր արտահանման ծրագիրը։ Մեր առաջի քայլերը շուկայում արդեն էին, բայց կարողացանք ապացուցել, որ արտադրված է Հայաստանում պրոդուկտը, կարող է դառնալ մրցակից ներմուծված տեսականուն։ Մեր հաջողությունները մեզ հիմք են տալիս, որպեսզի նոր ծրագրերով հանդես գանք, ստեղծենք նոր աշխատատեղեր, նոր արտադրանք և ձգտենք դեպի զարգացման։ Եվ սպորտի մասին, կայացավ վարչապետի Գավաթ Խճուղավազքի սիրողական մրցաշարը։ 10 կիլոմետր մրցատարածքն անցնելու համար ստացվել էր մոտ 1400 հայտ։ Փարաքարից մինչև Էջմիածին հասած 3 տարիքային խմբերի լավագույն 20 հորիզոնական զբաղեցրածները պատվոգրերից բացի ստացան նաև դրամական պարգևներ։ Խճուղավազքով ավարտվեցին այս տարվա համար նախատեսված վարչապետի Գավաթ սիրողական մրցաշարերը։ Դրանց նպատակը սպորտի մասսայականացումն է։ Արամը ականջակալներով կվազի 10 կիլոմետրը։ Վարչապետի Գավաթ սիրողական մրցավազքի համար ընտրված երգերը ռիթմիկ են։ Նախատեսել եմ 10 կիլոմետրը անցնել 40-ից 43 րոպե։ Պլեյլիստում եղած երգերը կհերիքեն։ Մրցույթի մասնակիցներից ամեն մեկը յուրովի է պատրաստվել մեկնարկին։ Վազորդների աշխարհագրությունը լայն է։ Քաղաք Էջմիածնից եմ ես։ Գյումրից։ Այո, Զորի մարզ Ջուղարենի։ Արցախից։ Աշոսկից։ Գավառի Սարուխանգյուղից։ Վարչապետի Գավաթ սիրողական խճուղավազքի մրցույթն անցկացվում արդեն երկրորդ տարին անընդմեջ, այս անգամ հայտագրվել է մոտ 1400 մասնակից։ Մրցատարածքը Փարաքարից մինչև Էջմիածնի քաղաքային հրապարակն է։ Մրցաշարը 3 տարիքային առանձին կանանց ու տղամարդկանց խմբերով։ Բոլորի հետ, բայց մրցութային առանձին խմբով են մրցում գործող ատլետ մարզիկները։ Իրանց համար նույնպես նախատեսված է նույն մրցանակային ֆոնդը, ինչպես մնացած կատեգորիաներին՝ տղամարդկանց եւ կանանց համար, մինչև 20-րդ տեղը։ Հայաստանում 10 կիլոմետր վազող պրոֆեսիոնալ ատլետ չկա, բայց նախորդ տարվա բողոքներից հետո որոշվեց նոր խումբ առանձնացնել, նաև հավելյալ ռեսուրսներ են ներգրավել ոչ սպորտային վարկը բացառելու համար։ Որպեսզի որևէ անօրինականություն թույլ չտանք, ավելացրել ենք եւ մրցավարների քանակը եւ տեսախցիկների քանակը։ 10 կիլոմետրը հաջողությամբ 18-ից 35 տարեկան կանանց խմբում առաջինը ֆինիշը հատեց Վաշինգտոնից 5 տարի առաջ Գյումրի մշտական բնակության եկած Սառան։ Մրցույթի մասին ընկերներից է իմացել, մասնակցությունը չի խանգարել նույնիսկ մի փոքր վատառողջ լինելը։ Երեք հիվանդ էի։ Հա, այսօր հազիվ հասցրեցի, բայց լավ եմ զգում արդեն, հա։ Ինչ ժամանակ ֆիքսեցիք։ 43 րոպե։ Վերջնարկը հատածներին պատվոգրեր, մինչև 20-րդ տեղերը զբաղեցրածներին նաև դրամական պարգևներ։ 400 000, 600 000 և 1 միլիոն դրամ գումար ու մեդալներ են ստանում լավագույն երիակում հայտնվածները։ Անկախ գրանցած արդյունքից ավանդույթի համաձայն պարգևատրվում են նաև մրցույթի ամենատարեց մասնակիցները։ Մրցույթը մրցաշարերը անցկացվում Հայաստանի համար անսովոր բարդ ժամանակներում, բայց դրանք չեղարկելը լուծում չէ, ճիշտ հակառակը հնարավորություն եւս մեկ անգամ ձևակերպելու մեր նպատակները։ Մեր նպատակը ազատ, հզոր եւ երջանիկ Հայաստանն է։ Ինքնիշխան, անկախ, անվտանգ Հայաստանն է, եւ այս մեր քայլքի, մեր վազքի ճանապարհին մենք պետք է ի հեճուկս ամեն ինչի լինենք ավելի ու ավելի վճռական։ Խճուղավազքով եզրափակվում են այս տարվա համար նախատեսված վարչապետի Գավաթների մրցումները։ Առնվազն 5 մրցաձևով դրանք կշարունակվեն նաեւ 2023-ին։ Դուք դիտում եք հրապարակումը, շնորհակալություն ուշադրության համար, մենք կհանդիպենք, առողջ եղեք։